Ողջույն բոլորին։ Անցած շաբաթ կարելի ասել մենք չվազեցինք, քանի որ ախ, գնում էի։ Չգիտեմ ինչն է պատճառը, որ գնա corremos. La salimos semana pasada. Por la lluvia y Անձրևների պատճառով, pues cansancio, հոգնած ենք, մեկ էլ հոգնածության պատճառով նայեք, էսի դպրոցը մեծահասակների դպրոցն է։ Ու ոնց որ չստացվեց։ Հիմա տենց այսօր երկուշաբթի է, երկուշաբթին բացում ենք առողջ ապրելակերպը։ Տենենք Տերեսան եկել է, թե ոչ դպրոց արձակուրդներին։ Ya son vacaciones, ¿verdad? Vacaciones. Արձակուրդ են։ Okay. Okay. Բետոն դեռ չի զարթնում։ Ես եմ Բետոնին զարթնացրել։ Այդ որ ծնունդին թռչել էին։ Մի քիչ ոնց որ սենց բան ա եղել։ Մրսել ա, սենց թույլ ա զգում իրան մի քիչ։ Տենենք Տերեսան եկել ա։ Մեքենան որ էստեղ ա, ուրեմն եկել ա։ Էս էլ մեր բանը, ծանոթ հարևան, նու հարևան չի, բայց ատամնաբուժարանը։ Ատամնաբուժարանը մեր հարևանությամբ ա։ Մի անգամ գնացել էի մոտը ատամնաբուժարան, ատամս ցավում էր, բան տենց։ Ասեց, ես մենակ կարամ հանեմ։ Ես չեմ կարա բուժեմ, ես հանող եմ։ Ատամս եկել եմ բուժեմ, ոչ թե հանեմ։ Նորմալ ատամ առանց որևէ բանի, ուղղակի չգիտեմ, պետք է բուժվի։ Հենց ասեց, չէ, գնա ուրիշի մոտ։ Բա։ Այսօր դեռ երկուշաբթի է, մենք վազելուց հետ ենք եկել և ես չեմ նկարել։ Հենց էր քունս տանում, մինչև հիմա քունս տանում ա, կոֆե եմ խմել, լողացել եմ, մազերս նենց թաց ա, բայց ոչ մի ձև չեմ կարողանում արթնանամ, բայց այսօր լիքը բան եմ պլանավորել անելու։ Պետք է գործեմ, տեսանյութ նկարեմ մի հատ հատված դպրոցի համար, որտեղ որ ես սովորում էի, արդեն վերջացրել ենք, ինչպես ասել եմ, բայց մի շաբաթ ավել տրվել է, որպեսզի կես հատ պրակտները վերջացվի։ Բոնուս աշակերտներին։ Okay, ես էստեղ ուզում եմ մի քիչ ինձ կարգի բերեմ, որ սիրուն երևամ, ամբողջ աշխարհն ինձ տենալու է։ Իրանք տենց այդ հատված տենց վերցնելու են, հա, մոնտաժելու են մի խոսքով։ Եվ ինչ-որ տեսանյութ են սարքելու դպրոցի մասին, դրա համար պետք է սիրունանալ։ Եվ այստեղ ես սկսում եմ իմ սովորական, մշտական կոսմետիկաներն են։ Հայլի։ Էս էստեղ եմ անում, քանի որ աչքերիս տակ բան չեմ քսում, կրեմ չեմ քսում, քանի որ ծանրանում է ավելի, էստեղ եմ անում։ Էստեղ, էստեղ, էստեղ։ Եվ վերջ։ Տեղի մի հատ, քանի որ բան ա եղել, ու մատերով եմ տարածում։ Ամեն անգամ ասում եմ գուբկա առնեմ, չնայած ես չեմ սիրում սպունգով բան, սենց տարածում եմ։ Նաև սենց էս մասերին եմ քսում, քանի որ ոնց որ ուռածություն ունի իմ քիթը, որ մի քիչ ծածկի։ Էս սենց մի քիչ լայնացած էս կողմերի վրա։ Ծածկի։ Էս լավ ծածկողականություն ունի, ճիշտն ասած, Natura ֆիրմայի կոնսիլերը։ Եվ հետո քսում եմ իմ կրեմը։ Էս վրձինով եմ քսում, բայց թրջում եմ վրձինս։ Okay, սենց։ Դեռ նորը ունեմ, բայց էս դեռ ունի։ Սենց քսում եմ, տպտպացնելով և հետո ձեռքով սենց վրայից անց եմ կենում, որ ավելի հարթ լինի։ Եվ այսօր ուզում եմ նաև գործեմ։ Այդպես, էլ ինչ։ Հաց պետք է սարքեմ, չգիտեմ դեռ ինչ եմ սարքելու։ Մտածում եմ աջաբզան սարքեմ, բայց դդմիկով։ Եվ էլ ինչ, որ սպիտակներս արդեն դուրս է եկել։ Եվ ուզում եմ նկարեմ գործած խաղալիքներս, ուզում եմ նկարեմ։ Հետո սենց ջրով սենց անցնում եմ, որ ինչ-որ եթե տեղ կա, որ մնացել է, սենց դա ավելի լավ տարածվի։ Ինձ թող ներեն բոլոր պրոֆեսիոնալ դիմահարդարները կամ դիմահարդարները, ովքեր որ գաղափար ունեն, հա, տենց ոչ թե իմ նման։ Ես անում եմ նենց ոնց որ, չգիտեմ, ինչքան գիտեմ, ինչքան ինձ հարմար է։ Եվ ես այստեղ արդեն սկսում եմ աչքերս, ոչ մի ռումյանա բան չեմ օգտագործում, ճիշտն ասած, քանի որ ծանրանում է իմ դեմքին ու ես լավ չեմ զգում։ Դրա համար այստեղ ունեմ սուրմա, որը արդեն վերջանալու վրա է և ես պետք է նորը առնեմ։ Մի հատ սենց մատիտ էլ ունեմ, բայց թվլում աչքերի, բայց ես ավելի շատ սիրում եմ սուրմա։ Ու ավելի հեշտ եմ քսում, քան թե մատիտ իրականում։ Նույնպես մեկը մատիտ ու քսում եմ այստեղ ներսի հատվածում։ Կարելի է նոր առած ձեներն էլ առնել, քսել, բայց ոչինչ։ Հետո երեք հատ տուշ ունեմ, մեկը սենց էսի, նույն էս Սուրմայի ֆիրմայից է, մեկը Terramar և մյուսը Natura։ Բայց առաջինը սա եմ քսում, քանի որ նայեք, ինքը իրանց տարբեր գույները կան և տարբեր վրձիններ կան, բայց լավ չող թմբլիկ բանա վրձին ա ու էլի վրձնելու վրա է, բայց լավ սենց են, որ երկարացնում է, ամեն ինչ անում է, նայեք։ Ընդամենը մի փոքր քսեցի ու սենց արդեն երևում է։ Նաև ներքին թարթիչներն եմ քսում։ Եվ նաև քսում եմ իրանցից որևէ մեկը, այս անգամ տեղ համար կքսեմ։ Այդ նախորդը հաստացնում է, հա, տենց, սենց ոնց որ խտացնում է, իսկ սա երկարացնում է։ Վերջ։ Եվ շրթներկ եմ քսում, բայց այս հիմա չեմ քսի։ Այսքան մազերս թաց ա, հեսա մի քիչ տենց խոնավանա, ձև տամ իրան։ Եվ վերջ։ Փորձեմ տեսանյութս նկարեմ, քանի որ պետք է շաբաթվա մեջ նկարեմ։ Ընդամենը մի րոպեանոց նյութ եմ նկարելու։ Վերջ, ժողովուրդ։ Իմ մակիաժը ամենօրյա։ Հա, իմիջիայլոց տակից խոնավացնող էի էլի քսել, առանց նենց չէի քսել։ Բայց կուզենամ, օրինակ, ասենք, այլ բաներ էլ ունենամ։ Ունեմ մի քանի բան, բայց այնքան անհարմար ա, ժողովուրդ, այնքան սենց մեկը մի տեղ, մեկը մի տեղ, սենց ամեն անգամ այդքանը հանեմ, սենց նորից բացեմ, սենց բաներ ունեմ, ռումյանաներ ունեմ, տենց այնքան անհարմար տեղ ա, որ մինչև ես չդասավորվեմ, երևի, չգիտեմ, կամ գուցե սենց էլ պետք ա։ Ով գիտի, լավ։ Ուրեմն, ես որոշել եմ, այդ տեսանյութը նկարել եմ վերևը բալկոնում, քանի որ այստեղ մութ ա, ինձ խանգարելու են, վերևը սենյակ բարձրանամ, գալիս են դռան հետևից մլավում են, մանավանդ Սալմոն, և որոշել եմ բարձրանամ բալկոն, սիրուն սենց տեսադաշտով սենց նկարեմ և հուսամ ամեն ինչ լավ կլինի։ Այդ ստենդն էլ տանեմ հեռախոսիս, որ սենց դիմացս դնեմ, ու նաև ձեռի հետ լվացք ունեմ հավաքելու, լվացքս հավաքեմ։ Տենց։ Всё։ Ականջուղեր էլ դնեմ։ Տեսնեմ որն եմ դնում։ Ու ինչ եմ հագնում։ Գնաց։ Ողջույն նորից, ես բարձրացել եմ կտուր և այստեղ մի քանի շոր ունենք, լվացք ունենք փռած, մի մասը սենց հավաքել եմ, բայց չգիտեմ ոնց եմ իջացնելու, սենց պետք է սենց քիչ-քիչ իջացնեմ։ Ու մտածում եմ ճիշտ ռակուրս վերցնեմ, որ վիդեոս նկարեմ։ Նայք։ Կամ սենց պետք ա, կամ էլ երևի սենց։ Ուղղակի աղմուկ այնքան շատ ա։ Հուսամ իրանք աղմուկը կփակեն, ես չեմ կարում։ Տեսնենք։ Սենց երևի։ Սենց։ Այ ժողովուրդ, չկացանեմ, նենց աղմուկ ա, կողքի հարևանը էս երաժշտությունը միացրել ու ահավոր աղմուկ ա, ու զանգեցի նոր Անային, բանը, որ գնացել ենք encounter իրար հետ, հիշում եք իրան, պուճուրիկ մուճուրիկ հանդիպելու ենք, ինքն էլ ա սիրում վիդեոներ անի, բան տենց։ Ուղղակի չստացվեց, չհարմարվեց, անդադ պետք է ոնց որ այդ կոնֆերանսների մասնակցենք ու տենց ասացի, եթե հարմար ա քեզ, այսօր հանդիպենք ժամը 4-ին, վիդեո անենք, գնանք այգում նստենք։ Մեքսիկական vibe եմ ուզում, որ չեմ ուզում տան մեջից անեմ։ Ասաց, հա, օքեյ, խնդիր չկա։ Հիմա դուրս եմ գալու ու համ կհանդիպենք Մանային, համ էլ վիդեո կսարքենք։ Ինքն էլ ա սիրում վիդեոներ նկարի, տենց այնպես որ վիդեոներ կանենք։ Շատ լավ ա։ Հիմա մի բան ուտեմ, քանի որ առավոտ մենակ յոգուրտ եմ կերել ու սուրճ եմ խմել։ Հիմա ժամը արդեն 1-ն անց ա։ Մի բան ուտեմ, տենց ճաշեմ։ Հետո մի քիչ գործեմ ու տեսնեմ ինչ եմ սարքում իրիկունը։ Տենց տեսնենք։ Ես եկել եմ այստեղ, արդեն հրապարակում եմ։ Անանուրը տաճարի դռների մոտ պետք է հանդիպենք։ Շուք ա, արև չկա, բայց տոթ ա։ Նայեք, ով ա, Աննայի հետ եմ հանդիպել, արդեն այստեղ այգում ենք, և ես վիդեո եմ նկարելու, և ինքն էլ, եթե ուզում է ինչ-որ վիդեոներ նկարի, նկարելու ենք իրա հետ։ Digo que estamos aquí en el parque, que por si quieres hacer tu videos, vamos a hacer videos juntos. Ճանապարհին, բան է, հրապարակով գալիս էի, նկարում եմ, մեկ էլ տենում Դանիելան ա այնտեղ, երեխու, Ռիկիի հետ, մեկ էլ իրանց, բանի, բիզնեսի բան, վիդեո էին ուզում նկարեն, մոտոների։ Տենց հանդիպեցինք, որ պլանավորենք, չէր ստացվի։ Okay, մենք հիմա այստեղ ուզում ենք, ավելի ճիշտ, ես ուզում եմ վիդեոն նկարեմ ու արդեն կանցնենք Անայի վիդեոյի։ Անիտա. A mí también me dicen Anita a veces. Sí. Ay, a mí no me gusta que me digan Anita. Anita? No? ¿Por qué no? Sí. Ինքը չի սիրում, որ իրեն Անիտա են ասում, ինձ էլ են Անիտա, մեկ-մեկ։ Y muchas personas me dicen Anita. ¿Cómo? Que muchas personas me dicen. Sí, porque Daniela también te dijo Anita. Դանիելան էլ է իրեն ասում Անիտա, բայց ինքը չի սիրում Անիտա են ասում։ Մեկ որ ես վերջացրեցի իմ նյութը, հուսով եմ շուտով կտեղադրեմ, ես էլ կմոնտաժեմ իհարկե և կուղարկեմ դպրոցի էջին։ Եվ իհարկե համակարգված տարբերակում, երբ որ ամեն ինչ պատրաստ լինի, կդնեմ այստեղ իմ ալիքում, և նաև ինձ թվում է կդնեմ հոգևոր ալիքում, որպեսզի բոլորը տեսնեն և միանան, եթե ցանկանում եք միանալ մարգարեական դպրոցին, ապա ինֆորմացիայի համար կարող եք գրել ինձ անձնական։ Մարգարեական դպրոցը իրանից ներկայացնում է, իհարկե, մարգարեական ոլորտը, որտեղ դուք սովորելու եք լսել Աստծո ձայնը ավելի հստակ, և իհարկե նաև կա երազների մեկնության դասընթացներ, որտեղ կարող եք սովորել մեկնել, ճիշտ մեկնել ձեր երազները։ Եթե ունեք նման պարգևներ մարգարեական, եթե նման ծարավ ունեք ավելի խորքերը գնալու մարգարեականի մեջ, Աստծո խորությունների մեջ, ապա ես ձեզ խորհուրդ եմ տալի անպայման միանալ։ Դպրոցը կոչվում է ABC Armenia մարգարեական դպրոց։ Այնպես որ, եթե ցանկանում եք, եթե հետաքրքրեց, ապա ինձ կարող եք որևէ անձնական էջում գրել, Facebook, Instagram, Telegram, ամեն ինչ ունեմ, և այդտեղ ավելի մանրամասն կխոսենք։ Մենք վերջացրեցինք նկարել։ Աննան ինձանից հարցազրույց վերցրեց։ Չի հասկանում, բայց խնդում է։ Que no entiendes, pero te da risa. Exacto, ese soy yo. Սենց այգի է ինքը փակ։ Այստեղ բասկետբոլի բան կա, դաշտ փակ։ Հենց ու մուտքը վճարովի է։ Այս էլ անննա։ Մենք սուրճ ենք վերցրել, սառը լատե, իմը վարդի համով է, այս Անայինը, բան, նանա, մենտա։ Տեսնենք։ Այո։ Ասով է։ Ես grabando. ¿El tuyo qué sabe? ¿Qué? ¿El tuyo qué sabe? ¿De rosa? Pero pues no sabe mucho de eso. Un poquito. Մի քիչ համ ունի վարդի։ ¿El tuyo sabe bien? ¿De menta? Like. Սալմոն ու Բետոն իրար հետ տենց է որ Բետոն Սալմոյի ներվերի դեղն է, հենց գալիս է սենց բան, իննա դու իրեն սենց կարող է վերցնի գրկի, Սալմոյի դուրը չի գալի։ Չի սիրում որ փորը սիրում էլ պոչին, որ սենց անհանգիստ շարժում են փիսոները, նշանակում է իրենց դուրը չի գալի։ Այ մենակ այնտեղ տենց վզի տակ, բայց փորը բան չի սիրում որ նայեք ոնց է շարժում պոչը։ Mire. Mire, չի սիրում։ Mira cuando se mueve la cola así no le gusta. Mira. A ver, mira, deja hacer la panza nada más ahí. Ասելներ ինչպես միշտ նակլերկի նման։ Ինքը ուզում է գնա իր անկյունում։ Ah, ya, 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 ya. Ay. Իր անկյունում պարկի, ես սիրեմ իրան։ Ես պատրաստվել եմ, ժամը 9 անց է, այ Դանիելան զանգում է, գալիս է հետևիցս։ Ռիկին այսօր քննություն ունի։ Que tienes examen. Ah, sí. Suerte. Gracias. Que Dios esté contigo. Այստեղ Դանիի մոտ ենք։ Ամալ եմ հյուրասիրել։ Hola, Դանի։ Hola. Դանին ինչպես միշտ խառն է։ Ես տանն եմ, Դանիելան ինձ բերեց տուն, ինքն էլ էր զբաղված։ Ես էլ այսօր դաս ունեի, բայց չեղարկեցի։ Հետո ձգեցի մինչև վաղը կամ մյուս օրը տեսնեմ։ Նաև իրիկունը դաս ունեի, բայց cancel արեցին։ Աշակերտիս մաման ասեց, աշակերտս ինչ-որ մրսել է, թե ինչ-որ պահեր կա տենց։ Եվ հիմա ուզում եմ սուրճ խմեմ, սուրճ եմ սարքել, այնտեղ Դանիելան ինձ սուրճ տվեց, հյուրասիրեց, բայց ես մեր հայկական սուրճն էի ուզում, եկել եմ տենց սուրճ եմ սարքել։ Հիմա այս սուրճը խմեմ ու անցնեմ գործերին։ Ուզում եմ, այսօր ուզում եմ վիդեո մոնտաժեմ, վլոգը դնեմ և նաև ուզում եմ հեռախոսս զարյադկա դրած է, երկուսն էլ, ինձ թվում է մինչև զարյադկա դրած է, ես մոնտաժեմ և ուզում եմ պատրաստի գործերս նկարեմ։ Վերջապես դրանից ազատվեմ։ Տեսնեմ ոնց եմ նկարում, որտեղ եմ նկարում։ Տենց։ Եվ այսքանը։ Շատ լավ զրուցեցինք Դանիելայի հետ, վաղուց այսքան լավ չէինք զրուցել։ Encounter-ից հետո իրան, հա, եկեղեցում եմ տենց մենակ տեսել կիրակի օրը։ Ուրեմն մի շաբաթ հետո, այդ անցած encounter-ից հետո մի շաբաթ տանն եմ եղել, ոչ, չեմ գնացել բաների։ Ինչ են ասում։ Տնային խմբակ չեմ գնացել, ձե, ու մեկ էլ կիրակի օրը մի շաբաթ հետո եմ տեսել, ու մեկ էլ հիմա։ Ու կիրակի օրն է շատ արագի մեջ, քանի որ զբաղված էինք, արագ եկանք, սենց այնքան որ բարև եմ տվել ու եկել ենք տուն։ Տենց։ Ու հագին խոսեցինք։ Փառք Աստծո։ Ուրեմն նստած ես ինչ-որ բզբզում եմ, մեկ էլ տեքորս կինը, փոքր տեքորս կինը դուռը թակում է, մեկ էլ դուրս եմ գալի, Բետոյի համար բաներ ա բերել, սենց նայ, տապաչկեր, ռոբոտիկա, խնդալու։ Ասում է, տեսել եմ, որ Բետոյի տապաչկեքը բան այդքան էլ հարմար չեն իրա ոտին, ասեց, իրա համար նվեր եմ առել։ Ես ագա իրան տամ։ Խնդալու է։ Վերջն է, լուրջ։ Ավես։ Իմ էս տապաչկեքը, որ ես հագնում եմ, շատ, շատ վաղուցվա է, շուտվա է, ու այնքան հարմար են իրանք, այնքան вообще չի փչացել, բան, սենց, նայեք, էս մի քիչ դե իրա գույնը փոխվում է, բայց իրա ձևը մնացել է համարյա նենց ոնց որ առել եմ, բան, տենց ու այնքան հարմար է, ես երևի հարթաթաթ եմ ու շատ տափակ որ հագնում եմ, ոտիս տակը ցավում է, տենց ցավում է ոտերս, դրա համար պետք է ինչ-որ տենց բարձրություն ունենա ու էս սրանք շատ հարմար են, սրանք նույնպես հարմար են։ Սալմոն ուզում է բան անի, ուսումնասիրի։ Ապրեն իրանք, ապրեն, հեսա Բետոն գա, կտամ։ Ուրեմն, ես այստեղ հաց եմ ուտելու բան եմ սարքում, այնտեղ մակարոն ունենք, վերմիշել ունենք և այստեղ էլի շամպինյոնով, տենց չիլիով ուտեստ եմ սարքել, տալիս բաղադրատոմսով։ Տենց, այ տենց լավ հարս եմ, որ տալիս բաղադրատոմսը վերցնում եմ և օգտագործում եմ, կատակ եմ անում, բայց էլի լավ հարս եմ։ Եվ այստեղ մի չորս հատ կարծեմ մանգո եմ կլպել, սենց մանր մանգոներ են, ասենք մի քիչ բան են, ասի մյուս անգամ օգտագործեմ, ասի երևի դուրսը մի քիչ թողեմ, հասնեն։ Ասի բլենդում եմ հեսա, մեկ էլ նարինջ եմ ճզմելու, հյութ սարքեմ ու հեսա Բետոն գալիս է տուն, մի, ամենաշատը մի կես ժամից, թե 40 րոպեից լավ, և ընթրենք։ Բարև բոլորին, այստեղ ես մի քանի բան եմ վերցրել, ավելի սա իմը չի, Խիսելան ա ուզել Նատուրա կոսմետիկաներից մի քանի, то есть, մի բան ասել, մազերի կրեմ։ Եվ այդ ինքը քանի որ տանը չէր, այդ աղջիկը ինչ ուներ ձեռին, բերել է, որ տեսնի որն ա վերցրել եմ, տենց Խիսելային էլ եմ վարակել։ Անցած անգամ ինքը մի հատ տենց բան էլ վերցրեց։ Չգիտեմ, ցույց եմ տվել, թե չէ, մի խոսքով։ Այստեղ մազերի կրեմ ա, որ մազերը հարդարելու համար տարբեր բաներ կա, հեսա ինքը որ գա, կգա տենա որն ա ուզում կամ չի ուզում, մի խոսքով։ Ես էլ սա եմ վերցրել, եկեք տեսնենք ինչ կա այստեղ։ Ես այսօր նորից մի հատ բան ունեցա և այստեղ հավաքում եմ։ Մնացել է մի հատ, մի հատ կամ տոպրակ ա մնացել, կամ թիքետ ա մնացել, այդ, որ ինձ նվեր տա նորից, մի բան էլ պետք է առնեմ, մի պրոդուկտ էլ։ Okay։ Ուրեմն ժողովուրդ, այստեղ պատմեմ, այստեղ ինքը ինձ նվեր պրոբնիկ ա տվել դուխու, սրանից չեմ ունեցել և կոնֆետ։ Okay։ Եվ ես սենց վերցրել եմ այս լայնը, Ճիշտն ասած, մտածում եմ, սա մի քիչ մեծ է, բայց դե ոչինչ։ Ուրեմն, այստեղ մենք ունենք դեմքը լվանալու օճառ։ Եվ իմը արդեն ունեցածը արդեն վերջանալու վրա է, մի քիչ է մնացել։ Բոլոր մաշկի համար։ Սա միցելյար ջուր է, դիմահարդարումը մաքրող, տեսնենք ոնց է։ Ես իրեն ճիշտ ասած մի քիչ մեծ էի պատկերացնում, բայց օքեյ։ Սենց դիմահարդարումը մաքրող, տեսնենք ոնց է իրեն դրսևորում։ Եվ այստեղ ունենք բան, սկրաբ դիմակ։ Ես կարող եմ փակա, ահա։ Տեսնենք։ Շատ մանր է հատիկները։ Անպայման բան կանեմ, կօգտագործեմ ու կասեմ։ Ծակոտկիները դեմքի բաներ համար է։ Խնամում է, մի խոսքով։ Ես սրանք կփորձեմ ու անպայման կասեմ իմ կարծիքը։ Իսկ էնի կրեմները տենց բան են։ Նայեք, օրինակ, այս կամպանիան, օրինակ, քեզ տալիս են սենց պրոդուկտը ամանով, և եթե քո մոտ սա վերջանում է ու նորից ես ուզում, բայց չես ուզում այդքան գումար տալ, իրենք գալիս են սենց այս վիճակով ու դու կարաս լցնես այդ ամանի մեջ ու ավելի էժան ա լինում, քան հեսա նայեք, այստեղ էլ ա դրած, որ սենց ավելի էժան ա լինում, արդեն դու ամանը ունես, մնում ա, որ ուղղակի սա վերցնես, սենց։ Ու շատ, ինձ թվում է, հարմար տարբերակ ա։ Ու տենց տարբեր բաներ կան, տարբեր պրոդուկտներ կան, կրեմները իրանց, շամպունները կարծեմ, տարբեր, երբ վերջանում ա, առաջինը կարաս տենց ամանով վերցնես, հետո արդեն այդ ձև։ Նույն բանն ա։ Okay։ Ես սպասեմ խիսել են, հեսա երևի կգա տենամ որն ա վերցնում։ Ես սրանք կօգտագործեմ ու կկիսվեմ ձեզ հետ։ Եվ գրեք, թե ովքեր են այս կոսմետիկայից օգտվում և արդյոք գոհ են, գոհ չեն, կիսվեք ձեր կարծիքով։ Հե՞։ ¿Qué pasó? Ուզում է սիրեմ իրեն։ Այստեղ Բետոն բանանիկներ ա մաքրել և տապակում ա, էսի սովորական բանան չի, ինչպես գիտեք։ Իրան սենց մաքրում ենք, կտրատում ենք և տապակում ենք կամ խաշում ենք կամ տարբեր։ Հում չենք ուտում։ Ահա, խնդրեմ, այստեղ տապակումը։ Եվ այստեղ էլ սենց վառված։ ¿Por qué quemaste? ¿Por qué quemaste? Pues a ti te gustan así, ¿no? Ա, իմ համար ա սենց մուգ սարքել։ Ես սիրում եմ մգացված, ասում եմ, քեզ համար եմ սարքել մուգ։ Gracias.